Ես երկու անգամ ներկայացել եմ քնչական կոմիտե, երկու անգամ էլ եղել եմ ազգային ժողովի պատգամավոր, հիմա նաև որպես ազգային ժողովի փոխխոսնակ, նույնքն ինչը ինձ պատմեց, որ ընդամենը մի որոշ ժամանակ առաջ իր մոտ է եղել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, և ես պատրաստվում եմ նաև ներկայանալ դատարան որպես տուժող Լևոն Երևանյանի գործով, ինչպես նաև վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետությունում չկա և չպետք է լինի որևիցե մեկը, որը որ չի կարող և չպետք է կանչվի որևիցե վայր։ Եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը գնում է դատարան և ցույցում, ինքը տալիս, եթե փոխնախագահը գնում է քննիչի մոտ, առաջին նախագահը գնում է, մնացած բոլորը պետք է գնան ու գնան։